բանակի կողքին է եղել կարոնովանը, հիմա դա չենք տեսնում, առանց են երկրականեր դուրս են գալիս, դժվարություն են հայտնում Սասուն Միքայելյանից, բայց այնուամենայնիվ երկրափահը որպես կառույց այս պահին որ պետք է լինի։ Գիտեք, ես գտնում եմ, որ ընդհանուր առմամբ յուրաքանչյուր անձ ունի իրավունք իր տեսակետը արտահայտելու, բայց անձերի հետ պետք է աշխատել, որ նրանք մոլորության մեջ չգտնվեն, հա, չէ՞ որ մեր սահմանադրությունն է հուշում, որ բազմակարծությունը այսպես սահմանադրական նորմ է մեր համար, բայց մենք պարտավոր ենք աշխատելու մեր ժողովրդի հետ, որ մոլորության մեջ չգտնվեն։ Երկրապահը միշտ բանակի կողքին է եղել, եւ ես կոչ կանեի, որպեսզի երկրապահն էլ այսօր բանակին սատար կանգնի, մնացածը իրենց տեսակետն է, եւ այսքանը։ Դուք կարծում եք իրավապահ համակարգում կգտնվի մեկը, որը կկարողանա ձերբակալել այսպես Օնիկ Գասպարյանի, թե ես խորհուրդ կտամ իրավապահ համակարգին քտները չխոթել բանալիցյան, որտեղ այնտեղ շատ դժվար եւ փորձությամբ նրանք կարող են անցնել։ Կարոհանյան, բանակ, գլխավոր շտաբ եւ իշխանություններ այս արճակատումը, արդյոք պայթյունը վտանգ չէ հաշվի առնելով, որ երկիրը դեռևս ցնցում այն իրավիճակում։ Գիտեք, իհարկե լավ կլիներ, որ ամեն ինչ արդ անցներ, բայց երբ որ բանակը, որը որ տարածք մեր երկրի պաշտպանության անվտանգության, տարածքային ամբողջականության եւ սահմանների անձեռնմխելիության համար է պատասխանատու, ինքը այսօր տեսնում է, որ այս իշխանությունները կամաց-կամաց մեր երկրի մաս-մաս հանձնում են թուրքերին, այդ դեպքում ինքը այդպիսի որոշում է ընդունել, եւ ես այսօր կառաջարկեի, որպեսզի նաեւ գլխավոր շտաբի պետը որոշակի նաեւ բացատրական այսպես հայտարարությամբ հանդես գա մեր ժողովրդի համար։ Միայն հայտարարությամբ պիտի համանախապվի բանակը, թե պետք է նաեւ պետք գործողությունների գնահատել Երևանցիների մասին է խոսում, շատ գնահատականներ այդպեսի են չունեցել ձեր տեսակետը։ Ես առաջարկում եմ, որպեսզի ժողովուրդը, մեր լայն մասաները սատար կանգնեն մեր բանակին, առաջարկում եմ, որպեսզի բոլորության մեջ չլինեն, կարծում եմ, որ այ օրինակ այսօր հանրահավաքում Նիկոլ Փաշինյանը, ինչպես նախկինում, այսօր էլ արտահայտվելու է այսպես. Եթե ես չկանգնեցնեի, չգիտեմ, 25-30 հազար շրջապատման մեջ են լինելու, եթե դու ժամանակին վերախմբավորումներ կատարեիր եւ ժամանակին մխրճման ուղղությամբ, ուրեմն վերադասավորումներ կատարեիր եւ փակեիր այդ ճանապարհը, այդպիսի իրավիճակ չէր լինի, եւ չի կարող պատահել, որ 25-30 հազար զինծառայողներ հայտնվեն շրջապատման մեջ, եթե դու այ ոնց որ հիմա յուրաքանչյուրին հանձնարարություն ես տալիս, պետական կառավարման մարմիններ, տեղական ինքնակառավարման մարմիններ, դպրոցներ եւ այլ հաստատություններ, որոշ նաեւ գործարարներ, օլիգարխներ, հատ-հատ մեկ-մեկ քանակությամբ բերեք հանրապետության հրապարակ, քո պարտավորությունն է եղել, որպեսզի դու զինկոմիսարիատների, տեղական ինքնակառավարման մարմինների հետ միասին նստեիր, հատ-հատ գրեիր, քանի հոգի ենք զորակոչում, քանի հոգի ենք մոբիլիզացնում, եւ այդ զորավարական պլանները բանակի ինչպես ենք կատարում։ Ես նորից ուզում եմ կրկնել, 48 ժամվա իրենց գործը, 48 ժամվա պետության գործը, իրենք կատարել են 44 օրում, ընդ որում 97%-ում, ընդ որում այստեղ ուզում եմ նաև հայտարարել, հոկտեմբերի 7-ին Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի աշխատասենյակում ես հանդիպել եմ Նիկոլ Փաշինյանին, որի հետ զրուցել ենք մոբիլիզացիոն այդ խնդիրների հետ կապված, նաև ովքեր որ ասենք մարտի դաշտից փախել են, նրանց հետ համապատասխան աշխատանք կատարել, եւ ես նրան, ուրեմն Արցախի նախագահի աշխատասեղանի վրա դրված կազմել էի
հիմնական միջոցառումների պլան, այսինքն ռազմական դրությունից եւ պետությունը խաղաղից պատերազմի տեղափոխելու պլան, 11-րդ կետը, որը որ նշված է. Ապահովել բանակի հեռանկարային համալրումը, սանիտարական կորուստների վերականգնումը, ուրեմն նոր ձևավորվող զորամասերի ստորաբաժանումներով համալրումը, ինչպես նաև առաջարկել հատուկ 1-ամսյա, չգիտեմ, 3-ամսյա կամ 2-շաբաթյա հավաքներ իրականացնել։ Ամեն անգամ, երբ որ ես մտնում էի Արայիկ Հարությունյանի աշխատասենյակ, այդ կետը տարբեր գրիչներով այսպես գրում է եւ ասում է. «Սա ձեր հացն է»։ Ընդ որում գրված է կատարողը քննարկել եւ կատարել Հայաստանի Հանրապետության վարչապետի հետ։ Երբ որ վարչապետի հետ ես զրուցել եմ, ես իրեն ասացի. «Պարոն վարչապետ, այն ժամանակ, որ ես եկել եմ Արցախ ինքնակամ, ոչ ոք ոչ ինձ այստեղ հրավիրել է, ոչ էլ ոչ ոք կարող է ինձ այստեղից հետ ուղարկել»։ Գիտեք, որ իմ նկատմամբ մարտի 1-ով կա քրեական գործ, եւ ես այստեղ չեմ եկել դիվիդենդներ հավաքելու համար։ Ասել եմ, այս խնդիրը ձեր հացն է։ Այ վերցնում եմ կարմիր գրիչը, այս կետը կարմիր գրիչով եմ հիմա այսպես շրջանակ դնում եւ խզբզում։ Սա ձեր հացն է, կատարեք այս կետը, հաղթեք, ինձ տարեք 20 տարի նստացրեք։ Կատարել են։ Իրանից հարցրեք, անգրագիտության հետևանք է եւ դիտավորությունները նաեւ երևում են այս ադրբեջանցիների եւ թուրքերի մտած հարաբերություններից եւ նաեւ նրանց հոխորտանքներին, նրանց սադրանքներին չպատասխանելու։ Սա ես ասում եմ նրա համար, որովհետեւ ես հենց հիմա հիշեցի, որ կայքերից մեկում գրված էր. «Ինչու դուք չհուշեցիք»։ Հենց այդ նույն օրերին, երբ որ Փաշինյանը Արցախում էր, ես դա իրեն հուշել եմ։ Արցախյան ինչպիսին է։ Իհարկե, ասաց կկատարեմ, բայց ես չեմ տեսել իրենից սկսած։ Այնտեղ որևիցե մեկը Հայաստանից ովքեր որ եկել են, մի հատ գրիչ վերցնեն եւ մի հատ, ասենք, տետր ունենան եւ ինչ որ մի հատ բառ գրեն, կետ գրեն եւ այդ ամեն ինչ ղեկավարվել է ոտքի վրա, դրա համար էլ այս արդյունքին ենք մենք հասել։